Արամ Խաչատրյան համերգասրահում երաժշտության տոն է։ Սիմֆոնիկ Մանսուրյան բարեգործական համերգից ստացված ամբողջ հասույթն ուղղվելու է 4090 բարեգործական հիմնադրամին։ Արարատ բանկի հետ համագործակցությամբ հիմնադրամը կրթության հնարավորություն է ստեղծում ապրիլյան և 44-օրյա պատերազմի մասնակիցների համար։ Ուզում ենք տեսնենք համախմբում, հավատ, վաղվաղորվան նկատմամբ հավատ, և սա է խնդիրը, որ մենք նման ծրագրերին մշտապես փորձելու ենք մասնակցել։ Իհարկե, սա միայն մեր մասնակցությամբ չի, ամբողջ հասարակությունը պետք է գիտակցի, որ նման ծրագրերով մենք պետք է կերտենք մեր հասարակության լավագույն անդամներին։ Արարատ բանկի և 4090 բարեգործական հիմնադրամի նպատակը պատերազմով անցած երիտասարդների մասնագետներ դարձնելն է, որպեսզի նրանք կարողանան աշխատանք գտնել հայրենիքում։ Սա եզակի է իր մասշտաբներով, որովհետև մենք 1.5 տարեկան ենք ընդամենը, կարելի ասել նորածին հիմնադրամ ենք, բայց բավականին մեծ քայլերով ենք առաջ գնում, արդեն 1.5 տարվա ընթացքում մենք 27 շահառուից ունենք 60 շահառու։ Ամենակարևորը այսօր մեզ հետ է Արարատ բանկը, որ այս ամեն ինչը ֆինանսավորել է ու հովանավորել է։ Շահառուները կարևորում են ծրագիրը։ 4090 բարեգործական հիմնադրամն իրենց համար ընտանիք է դարձել։ Ծրագրի օգնությամբ հասնում են իրենց նպատակներին։ Ուզում եմ, որ հիմնադրամի գործունեությունը մնայուն լինի ու շարունակական, ու որ լիքը կազմակերպություններ փորձեն անեն այն, ինչ որ հիմա անում է 4090 բարեգործական հիմնադրամը։ Սիմֆոնիկ Մանսուրյան համերգին հնչեց մանսուրյանական երաժշտություն։ Մաեստրոն բարձր է գնահատում բարեգործական նախաձեռնության կարևորությունը և Արարատ բանկի մասնակցությունը ծրագրում։ Այստեղ մասնագիտական ընտրության, մասնագիտական կայացման հիմքերն է քննարկվում, և այստեղ այս հիմնադրամը, որ Արարատ բանկի հետ և այլ իրենց օգնությունը տրամադրող մարդկանց հետ, կազմակերպությունների հետ փորձում են օգտակար լինել այս երիտասարդների վաղվա օրվան, անշուշտ իրենք նախ և առաջ ծառայում են Հայաստանի հզորացմանը, Հայաստանի վաղվա օրվան։ 2022-23 ուսումնական տարում 4090 բարեգործական հիմնադրամն ունի բուհերում և միջին մասնագիտական հաստատություններում սովորող 60 շահառու։ Կան նաև արտասահմանում սովորողներ։ Համերգն իրականացվել էր Արարատ բանկի գլխավոր հովանավորությամբ։ Սիլվե Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական